Kaguy Tovmasyan. Շնորհակալություն։ Ինչպես հայտնի է, այս օրինագիծը բավականին մեծ աղմուկ է բարձրացրել։ Այս տայդում ուզում եմ մի քանի հարցեր հնչեցնել, որոնք որ նաև հետաքրքրում են ազգային ժողովից դուրս գտնվող մի խումբ մասնագետների։ Մասնավորապես Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը եւ որ հրապարակվեց շատ կարճ ժամանակ առաջ 82-րդ կետին եմ ուզում անդրադառնանք, որտեղ որ գրված է, որ ափսոսանք է հայտնում Հայաստանի խորհրդարանում սահմանադրական փոփոխությունների նախագիծը ներկայացվում է հանձնաժողովի կարծիքի հրապարակման օրը եւ չի համապատասխանում հանձնաժողովի կարծիքում հնչած եղած առաջարկներին։ Խնդրում եմ այս մասով ձեր պարզաբանումը, ինչու այսպես եղավ եւ այդ դեպքում ինչու էինք սպասում Վենետիկի հանձնաժողովի արձագանքին, որ նոր ներկայացնեինք այս նախագիծը հայտնի հանրաքվեի հանրաքվեն չարգելուց հետո։ Եվ մյուս պահանջը, ըստ էության հրապարակվեց, որ Վենետիկը, այսպես ասեմ, պարտադիր է համարում առաջարկելով դիմել անպայման սահմանադրական դատարան այս նախագծի սահմանադրականության հարցը որոշելու համար։ Այս մասով ինչ ենք անելու, ինչ է սպասվում այս նախագծին, եւ երրորդ թերևս ամենակարևոր հարցը Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 73-րդ հոդվածի համաձայն օրենքները, անձի իրավական վիճակը վատարացնող օրենքները եւ այլ իրավական ակտերը հետադարձ ուժ չունեն, հետեւաբար ինչպես ենք կարողանալու լուծել դատավորների հարցը, որոնք ըստ տարբեր տեղեկություններ վերաբերում են հենց 3 հոգու։ Եվ այդ դեպքում խնդրում եմ նաև նշեք այս հարցի պատասխանը, արդյոք մենք խնդիր չենք ունենում սահմանադրական դատանի քվորումի հետ կապված առաջիկայում, մինչև նոր ընտրություն, նոր նախագահ, նոր անդամների նշանակումը։ Շնորհակալություն։ Նախ անդրադառնամ Վենետիկի հանձնաժողովի հետ կապված ձեր հարցադրմանը։ Ես նախ պիտի ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Վենետիկի հանձնաժողովին շատ արդյունավետ համագործակցության համար։ Ըստ էության այս երկար ձգված համագործակցությունը շատ արդյունավետ է եղել եւ Վենետիկի հանձնաժողովը ըստ էության այն մոտեցումը, որը որ դրված է այս փոփոխության հիմքում, այսինքն որ պետք է սահմանադրական դատարանի անդամ դատավորների կարգավիճակը հավասարեցվի դատավորների կարգավիճակին, ինքը Վենետիկի հանձնաժողովը այս մոտեցումը ողջունել է, այս մոտեցումը պաշտպանում է Վենետիկի հանձնաժողովը, այսինքն այն հիմնական առանցքը, որը որ կա այս նախագծում, այդ առանցքի շուրջ Վենետիկի հանձնաժողովի հետ գոյությունի փոխադարձ ընդբռնում եւ կոնսենսուս, այսինքն այսպես։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն այդ կոնսենսուսի իրացման ճանապարհի մոտեցումներին, դա ներեք, բայց այս դեպքում մենք շատ շնորհակալ ենք Վենետիկի հանձնաժողովին, շատ արդյունավետ է, ուղղակի այստեղ որոշակի նրբություններ կան, որոնք որ մենք ըստ էության կիրառում ենք այն իրացման այն ճանապարհը, որը տվյալ դեպքում մենք նախընտրելի են մեզ համար, հաշվի առնելով մեր ներկա իրողությունը, այն իրողությունը։ Հաջորդ, ես ժամանակ ունեմ, չէ՞։ ՍԴ դիմելու խնդրին այս պահին մենք քննարկում ենք առաջին ընթերցման փոփոխությունները, առաջին ընթերցման ընդունելու հարցը։ Սահմանադրական դատան դիմելու հարցին մենք պետք է անդրադառնանք երկրորդ ընթերցման քվեարկությունից առաջ, այսինքն այս պահին այդ խնդրին չենք անդրադառնում, այս պահին չի։ Ինչ վերաբերում է 73-րդ հոդվածին, ապա այստեղ հետադարձության խնդիր գոյություն չունի։ Արձագանք Տիկին Թովմասյան։ Շնորհակալություն։ Ես որ ուզում էի ճշգրտեմ սահմանադրական դատան դիմելու մասով, ես դիրքորոշումն էի ուզում հասկանալ, ինչպես նաև հետաքրքիր էր այնուամենայնիվ, եթե Վենետիկի հանձնաժողովը իհարկե խորհրդատվական մարմին է եւ ընդհանրապես խորհուրդ է տալիս, եթե իմ հարցին չպատասխանեցիք այդ մասով, եթե չպիտի լսեինք խորհուրդը, ինչու էինք հարցնում։ Շնորհակալություն։ Իրականում չէ, Տիկին Թովմասյան, մենք այդ կարծիքով ենք առաջնորդվում, այսինքն այն մոտեցումը, այն, եթե դուք համեմատեք փետրվարի 6-ին հանրաքվեի դրված նախագիծը եւ այսօր խորհրդանի քննարկմանը ներկայացված նախագիծը,
տեսնեք, որ շատ էական տարբերություն կա, այսինքն մենք հենց Վենետիկի խորհրդատվական կարծիքը հաշվի առնելով այն մոտեցումները, որ իրենք ներկայացրել են նաև եվրոպական լավագույն փորձի հիման վրա, մենք դա հենց հաշվի առնելով այս նախաձեռնությունն ենք ներկայացրել։ Եվ ասեմ, որ քվորումի հետ կապված, եթե ինչպես դուք ասում եք, երեք դատարանի երեք անդամների վրա է տարածվելու, այսինքն երեքի պաշտոնավարումն է դատարելու, այդ դեպքում ստացվում, որ դատարանը ունենալու է 6 անդամ, այսինքն քվորումի խնդիր ըստ էության սահմանադրական դատարանը չի ունենա, այսինքն բնականոն կգործի։ Արման Բաբաջանյանը հանում է հարցը։